Նրա համար էս աղ մտածում եմ, որ Կարլենը լավ ագենտա։ Էդ Կարլենն ո՞վ է։ Ինքնյանը մեջ պիոն է, բայց իրա բոմբերն են իմինից լավ։ Իրա բոմբերը քոնից լավն է։ Հա, այն էլ ինչքան։ Էդ ինչ ես ինչի ապե։ Դրա վերցում եմ իմ վրա։ Եսը ցույց կտամ քեզ ինձ բան, որ չեք սովրել։ Ինչ։ Այս իսկականից ծենտր է։ Լսի, դու պրոստո ասում։ Չէ, դու ավելի թույն ես։ Դո չի արա, աղբեր ջան, ես ինչ, իսկ դու կելի Ռոբինսոն ես։ Իսկ ես միա թուջը բոմբով գուլադա, ելի։ Հոպ, հոպ, հեն են, արա սրան։ Արա, ստել ճամպա չկա, որշ կբան։ Հլ այստե պահի, հոպ, հոպ, այստե, բալնիկները դու։ Արա, հլ նայի, բալնիկ, ես Գաբրիալը տվեկալ քեզ, արի փոխվենք, մաշնենք քեզ մեզի մոտոն։ Թրի։ Արա, Քելի Ռոբինսոնը հո աղջիկ չի, որ հետևը նստի է։ Թրի, արա կացնեմ։ Ելավ քշիկ շի։ Բրնը բել է։ Արա։ Բալվան։ Եկ շիարա։ Հալ ախրին չի չեն պոգում։ Սրակ կրակը մեն իզգ ես հետև նեմ նստան։ Իվան մտած յարա։ Վեսակը պոգվեն, կայն։ Հարվումները թես կան։ Հասկված ջան։ Ես ինչ ուտա։ Չգիտեմ։ Ախպեր։ Քելը դավայ։ Էսի կանալիզացիա է։ Ահա, կոշկվանք։ Հելնելու տեղ կա։ Ստեղ հեշոտ կա, ոչ մի տեղ չկա։ Օ՜, վերջապես, աստվածիմ, ես էլ գիտեի դուք մեռել եք։ Դրանք ընկել էին հետևներիցս։ Ձեր դեմքները տեսան։ Երևի չէ, այդ գրիչին հետևում է։ Չէ, հիմա պալատում էր։ Շամը երկուսի մոտ էր, պալատում ֆրֆրում էր։ Մինչև հիմա էլ միած սենյակում լրված է։ Ապեր հենց սկսի շարժվել մեզի վրաս կասես։ Սամալյոտը հլը Բուդապեշտում է, բայց այսօր հաստատ կծախեն։ Բոբ, վերտալյոտով կթռնես, ինչքան կռիշի վրա պլաշատ կեք կա, երեխեքի խաղալու տեղեր կա, սաղ կփորձես կնայես։ Քյասար ինչ հնարավոր է սաղ արեք։ Հլը մի քիչ էլ մեծացրա։ Մի քիչ էլ։ Ազիս, տեսքը շատ վատ է։ Դու հոգնել ես, երևի տանջվել ես, այ քեզ քշեր։ Սա գիշեր ձեզ եմ մանեկե։ Դե ուրեմն գնա քնի, հենց գրիչը շարժվի քեզի կանչենք։ Բայց լուրջ, առանց ինձ կկարանա՞ք։ Դու լավ հոգնել ես, քել գնա քնի մի քիչ, ընդել էժանկա կա։ Դե լավ, գնամ քնեմ, բայց հենց մի բան եղավ, վրաս կկանչեք, հա։ Հա։ Ուրախ եմ, որ դու սաղ ես։ Ահա, ես էլ։ Ահա։ Լավնա։ Ես գիտեմ դու ինչ ես մտածում, ես քեզ սմեմ, հա։ Ե՞ չէ։ Ահա, բավոս, դավայ։ Քել գնա։ Ես ոնդա չեմ։ Չէ, դու կետաս ու գործդ կանես։ Ես իա չեմպիոն, ես իքո հերթական լրթերից։ Արա դե աղջիկա, աղջիկա էլի։ Լսին ձի։ Արա դե չէ, ինքը լրիվ ուրիշ ձևի մեջ։ Օքանին դե լեժանկա կա, գնա ու հոպա։ Լավ, ուրեմն Թոմանա վա։ Չէ, դու էդի այսօր կանես ու հենց լեժանկի վրա։ Չգիտեմ։ Ես գիտեմ։ Դե լավ։ Դե ուրեմն գնա։ Սա լավ կլնի քել, հա։